Bonjour à tous, avec vous c'est Anna Satrian. Et mes chers élèves, qu'est-ce qu'on va découvrir pour aujourd'hui? Pour aujourd'hui, nous allons découvrir la définition du conditionnel présent, la formation du conditionnel présent et l'emploi du conditionnel présent. Սիրելի աշակերտներ, այսօրվա դասի ընթացքում մենք կսովորենք պայմանական ներկաբայաժամանակաձևի կազմությունը, կհասկանանք, թե երբ է անհրաժեշտ դրանք կիրառել և կխոնարենք բայեր։ Գնացինք. Le mode conditionnel a deux temps. Le conditionnel présent et le conditionnel passé. Սիրելի աշակերտներ, պայմանական եղանակը ունի երկու ժամանակաձև. Conditionnel présent և conditionnel passé. Conditionnel présent. Այսօր ողջ դասի ընթացքում կխոսենք պայմանական ներկաբայաժամանակաձևի մասին. Le conditionnel présent s'emploie pour exprimer un souhait ou un conseil. J'aimerais te rencontrer. Nous parlerions ensemble de notre séjour. Ici, nous avons le souhait. Սիրելի աշակերտներ, եկեք միասին վերլուծենք այս նախադասությունը. Ես կցանկանայի հանդիպել քեզ. Մենք կխոսեինք միասին. Այստեղ ինչպես տեսնում ենք, ունենք ցանկություն արտահայտող նախադասություններ։ Եվ ուշադրություն դարձրեք ընդգծված բային «nous parlerions»։ Փորձեք տեսնել ինչ վերջավորություն կա, որ ձեզ շատ ծանոթ է։ «Vous devriez nous attendre»։ Դուք պետք է մեզ սպասեիք։ Այստեղ այս նախադասության մեջ մենք խորհուրդ ենք տալիս։ «Le présent du conditionnel s'emploie pour exprimer une condition». Conditionnel ներկա ժամանակաձևը կիրառվում է նաև որպեսի պայման արտահայտենք. Si tu finissais vite ton repas, nous pourrions partir plus tôt. Եթե դու ավելի շուտ վերջացնեիր քո ճաշը, մենք կկարողանայինք ավելի շուտ դուրս գալ. On utilise le conditionnel présent pour exprimer une situation imagée. Սիրելի աշակերտներ, պայմանական ներկա ժամանակաձևը օգտագործում ենք նաև, որպեսզի արտահայտենք պատկերացումով ինչ-որ նախադասություններ։ Օրինակ. On dirait qu'elle serait perdue dans la forêt. Մենք կասենք, որ մենք կորել էինք անտառում։ Պատկերացում է արտահայտում։ Maintenant, attention. Quand on veut exprimer la condition dans une phrase, il faut que le verbe qui exprime la condition soit à l'imparfait de l'indicatif. Et que le verbe qui exprime l'action soit au présent du conditionnel. Սիրելի աշակերտներ, երբ ուզում ենք արտահայտել պայման, շատ կարևոր է, որպեսզի կատարենք ժամանակների համաձայնությունը։ Ինչ է պետք անել? Il faut que le verbe qui exprime la condition soit à l'imparfait. Անհրաժեշտ է, որպեսզի պայման արտահայտող բայը դրված լինի imparfait ժամանակաձևով։ Իսկ դրան հաջորդող բայը արդեն պետք է դնենք conditionnel présent բայաժամանակաձևով։ Regardons ensemble les phrases. Si tu allais faire des courses, nous inviterions nos amis à dîner ce soir. Եթե դու գնումներ կատարեիր, մենք մեր ընկերներին կհրավիրեինք մեր տուն։ Dans cette phrase, aller est à l'imparfait. Ալեն դրված է imparfait բայաժամանակաձևով, որը արտահայտում է կոնդիցիոն, իսկ դրան հաջորդող բայը դրված է conditionnel présentով։ Սիրելի սովորողներ, առաջարկում եմ, որպեսզի ևս մեկ անգամ դիտեք տեսադասը և այնտեղից դուրս գրեք բոլոր բայերը, որոնք ընդգծված էին։ Կարծում եմ, տետրումդ ունես այս տեսքը. Parlerion, devriez, pourrion, serait, inviterait. Ապա փորձիր գուշակել, ի՞նչ բայական վերջավորություններ ես տեսնում այստեղ, կարծում եմ ճիշտ ես։ Le conditionnel présent est formé sur la base du futur simple, c'est-à-dire qu'on conserve le verbe à l'infinitif, mais on ajoute les terminaisons de l'imparfait. Սիրելի աշակերտներ, conditionnel présent բայաժամանակաձևը կազմելու համար շատ կարևոր է, որպեսզի հիշենք future simple բայաժամանակաձևի կազմությունը, ինչպես նաև imparfait-ի կազմությունը։ Հիմա կհասկանանք, թե ինչու։ Սիրելի աշակերտներ, եկեք վերհիշենք imparfait բայաժամանակաձևի վերջավորությունները։ Դրանք են a-i, s, a-i, s, a-i, t, ili եւ eli համար։ Հոգնակիում կունենանք i, o, n, s, i, ö, z, a, i, ö, n, t.
Վերցնենք ժուե բայը, որը առաջին խմբի բայ է, նշանակում է խաղալ, եւ ինչու է առաջին, parce que nous avons la terminaison er. Ինչի անհրաժեշտ տանել։ Վերցնենք ուղիղ ձևը, infinitive, je joue, եւ ավելացնենք un parfait-ի վերջավորությունները։ Կստացվի je jouerai, tu jouerais. Il jouerait. Elle jouerait. Nous jouerions. I-O-N-S. Vous jouiriez. Եվ il jouerait. A I E N T. Elle jouerait. Այսպիսով եկեք հասկանանք, որոնք են կոնդիցիոնալ պրեզանտ վերջավորությունները. A I S, A I S, A I T, A I T. I O N S, I E Z, A I E N T, A I E N T. Je jouerai, tu jouerais, il jouerait, elle jouerait, nous jouerions, vous joueriez, il jouerait, elle jouerait. Prenons le verbe du deuxième groupe. Finir. Finir, ça veut dire verchatsnel. Nous faisons la même chose. Vertsnumeng finir ou irtsevov. Je finir. Finir. Եվ ավելացնում ենք հետևյալ վերջավորությունները. Je finirai. Tu finirai. Il finirai. Elle finirai. Nous finirions. Nous finirions. Cinq moranum I-O-N-S. Vous finiriez. I-E-Z. Il finirait. A-I-E-N-T. Ou chadrutun d'artrek artasanutiana. Yev elle. Finirait. Je finirai, tu finirais, il finirait, elle finirait, nous finirions, vous finiriez, il finirait, elle finirait. Maintenant, conjuguons le verbe aller. Aller, c'est le verbe du troisième groupe qui signifie guinal. Եվ ինչպես հիշում եք, երրորդ խմբի այն բայերը, որոնք ֆուտյուր սմպլյում ունեն խոնարհման անկանոն ձև, պահպանում են այդ անկանոն ձևը նաև այս բայաժամանակաձևում։ Եթե ֆուտյուր սմպլյում մենք ունենք ժիղե, այստեղ կունենանք նաև ժիղե, սակայն կավելացնենք ըմպախվեի վերջավորությունները. Ժիղե, ծյու, իղե, իլ, իղե, հեշտ է, չէ՞։ Elle irait. Nous irions. Nous irions. Vous iriez. Ils iraient. Elles iraient. Եկեք եւս մեկ անգամ վերընթերցենք եւ ուշադրություն դարձնենք արտասանությանը, ինչպես նաեւ վերջավորություններին. Ժիղե, tu irais, il irait, elle irait, nous irions, vous iriez, ils iraient, elles iraient. Voilà.
Հիմա առաջարկում եմ, որպեսզի ամփոփենք եւ հասկանանք, թե ինչ սովորեցինք այսօր. On emploie le conditionnel présent pour exprimer les différentes situations, une condition, un souhait ou une action imaginaire. On emploie le conditionnel présent pour exprimer les différentes situations, une condition, un souhait ou une action imaginaire. Les terminaisons du conditionnel sont les mêmes, quel que soit le groupe ou le verbe. Les radicaux des verbes irréguliers sont les mêmes qu'au futur simple de l'indicatif. Ահա սիրելի աշակերտներ, այսօրվա համար նախատեսել էի այսքանը։ Նկարագրություններ բաժնում դրված բոլոր վարժությունները կատարիր, որպեսզի ամրապնդես գիտելիքներդ։ Je te souhaite bonne journée. Au revoir.